Այդ Մերձավանի դպրոցի մասով խոսեմ, հարգելի քաղաքացիական պայմանագիր խմբակցության ընկերներ ու կառավարության հարգելի անդամներ։ Հայաստանի Հանրապետության շատ ու շատ դպրոցներում նման խնդիր կա։ Եթե մեկը ունի քաղաքական կողմնորոշվում, այն էլ քաղաքացիական պայմանագիր խմբակցությանն է հավակնում, այդ մարդը այդտեղ հալածանքի է ենթարկվում։ Ասում է բանը, բոլոր պաշտոնները նշանակում է քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամներ։ Եկեք եթանք տենանք, էլի։ Եկեք եթանք մարզպետարաններ, գյուղապետարաններ, դպրոցներ, եկեք եթանք տենանք որտեղ ով են նշանակված։ Ասում է պարոն Մինասյանը ստենց, ասում է կործանում եք բերել մեզ, հետո շարունակում է, մեզ եւ պետությանը։ Ես չգիտեմ որ պետությանն ենք ձեր պատկերացրած, որ պետությանն ենք կործանում բերել, բայց այո, ձեզ բերել ենք։ Գիտեք որ մասով, որ ձեր մասին ամեն ինչ ասելու ենք։ Ամեն թեկուզ որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին իմանում է, ձեր մասին քրեական գործերն էլ է, կոնկրետ ձեր մասով չեմ ասում, պարոն Մինասյան, ձեր թիմակիցների քրեական գործերն էլ է առաջ շարժվելու, ապօրինի գույքն էլ ենք բռնագանձելու, հետ ենք բերելու, ասում է որ հետ եք բերում, ինչ չեք բաժանում ժողովրդին։ Չէ, դա իրանք նկատի ունեն քյաշ փողով, իրանց մոտ քյաշ փող է, էլ իրանք եկան, կներեք, ավարտում եմ։ Պարոն Գառնիկ Դանելյանն էլ էլի ժողովրդի մասին խոսում է, էլի այստեղից մեկը։ Պարոն Դանելյան, մի ձեզ նույնականացրեք էլի Ռոբերտ Քոչարյանի հետ, մի քիչ վարկանիշ ունեք, էդ էլ կընկնի։ Շնորհակալություն։